Մեր առաքելությունն է պետությունը, անկախությունն ու ինքնիշխանությունը դարձնել միջոց, որ ծառայում է քաղաքացուն Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյանն այցելել է Բաղանիսի հատվածում տեղակայված ԱԱՀ սահմանապահ ուղեկալ Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Բայդենը պատրաստակամություն է հայտնել աջակցելու Բաքվի և Երևանի ջանքերին խաղաղություն ապահովելու համար։ Հայաստանը կարևորում է Հորդանանի հետ փոխվստահության վրա խարսխված քաղաքական հարաբերությունների բարձր մակարդակը, Հայաստանի նախագահ։ Եվրամիության կողմից Շենգենյան վիզաների վճարի չափի հնարավոր փոփոխությունը չի տարածվելու Հայաստանի քաղաքացիների վրա, արտգործնախարարություն։ Բաքու-Թբիլիսի կարճ երկաթուղով առաջին բեռը հասել է Թուրքիա։ Վրաստանի ընդդիմությունը վերսկսել է զանգվածային ակցիաները։ Ստոլտենբերգը կոչ է արել թույլ տալ Ուկրաինային օտարերկրյա օգտագործել Ռուսաստանին հարվածելու համար։ Կիևը Գերմանիայից ռազմական աջակցության նոր փաթեթ է ստացել։ Միացյալ Նահանգներն Ուկրաինային 275 միլիոն դոլար արժողությամբ օգնության նոր փաթեթ է հատկացրել։